Մայրաքաղաքից 207 կիլոմետր դեպի հարավարևելք ընկած է Սիսիանի շրջանը, լի բնությամբ արգևած հրաշալիքներով։ Ամենուր լեռների պար, լեռներն իրար կապող, իրարից բաժանող ձորերի շարքեր։ 1719 քառակուսի կիլոմետր տարածությամբ այս շրջանը ունի սքանչելի բնություն, հարուստ պատմամշակութային հուշարձաններ, թեև շրջանի զարդը կազմում է Մայր գետը, որոտանը, որը սիսիանցների հոգու հայելին է։ 179 կիլոմետր երկարությամբ այս գետը, որի միայն 119 կիլոմետրն է հոսում Հայաստանի տարածքով, այսօր ունի մեր հոգացության կարիքը։ Բնակչության կոմունալ ջերը ամբողջությամբ թափվում են գետը։ Գումարած անցորդների կողմից գետը նետած աղբը բավական է, որ գետը վերածվի ծանծաղի։ Այսօր որոտանի ափերին շատ քիչ ձկնորսներ են հանդիպում, ձուկ չկա, նշում են նրանցից շատերը, և իրոք, ուրկանը ժամերով կարող է չծանրանալ, պղտոր այս ջրերում ձուկը հազվագյուտ կենդանի է դարձել։ Սակայն որոտանի հիմնական խնդիրը մաքրման կայանի բացակայությունն է։ Այսօր Սիսիանի արդի խնդիրներից է աղբի հիմնախնդիրը։ Սիսիանում աղբահանությունը կատարվում է տեխնիկայի միջոցով, հետո աղբը թափվում է Աղիտու գյուղի մերձակայքում գտնվող աղբանոցում, որը բազում համաճարակների աղբյուր է։ Չնայած նրան, որ աղբը ժամանակ առ ժամանակ այրում են, միևնույն է, աղբանոցի մոտակայքով անցնելիս կտեսնես օդում պար եկող պոլիեթիլենային տոպրակներ, մանր աղբի կտորտանքներ և, որ ամենակարևորն է, ստիպված կլինես շնչել այդ քարշահոտը։ Մեծ խնդիր է նաև շքամուտքերում, շենքերի բակերում, աղբամանների կողքին թափված աղբը, որը հենց մեր բնակիչներիս մեղավորությունն է։ Աղբի այրումը մշակման ամենալավ տարբերակը չէ, այրումից առաջանում են օդի աղտոտվածություն և թթվասնի պակասություն։ Այս ամենին գումարած տրանսպորտի արտանետասցիոն և CO2-ը ստացվում են ոչ մակուրոթային ավազան։ Սակայն այսօր Սիսիանցում սպառնում է ևս մեկ կարևոր վտանգ՝ ճառագայթումը։ Սիսիանի շրջակայքում գտնվում են ուրանի հանքեր, որոնց պատճառով շատ հիվանդություններ են գլուխ բարձրացնում։ Օդի մաքրման թերևս լավագույն միջոցը հաճախակի կազմակերպող ծառատունկերն են։ Այսօր մենք ինքներս կազմակերպեցինք փոքրիկ ծառատունք, օրինակ հանդիսանալով սիսիանցիներին։ Ура! Тартан глазе! Սիսիանի արդի խնդիրներից մեկը ծառահատումն է, որը կանխելու համար մի սպանեք ծառերին, թույլ տվեք ապրեն և ապրեցնեն կոչերով շրջեցին քաղաքի փողոցներով։ Արդի խնդիրներից են նաև փողոցի ասֆալտապատումները, ջրափոսերի հարթեցումները։ Սիսիան ունի բազում հիմնախնդիրներ, չնայած Սիսիանի խնդիրներին միևնույնը, մենք բոլորս սիրում ենք նրան և սպասում նրա լուսավոր վաղվա օրվան։ Պատահական չէ, որ հենց Սիսիանը դարձավ Հայաստանի առաջին երիտասարդական մայրաքաղաք։ Դե ինչ, առաջ երիտասարդներ, եկեք շենացնենք մեր բնորանը, ծաղկեցնենք ու տանք հաջորդ սերունդներին։ Ես հպարտ եմ, որ սյունեցի եմ, ես սիրում եմ քեզ, Սիսիան։ Մենք սիրում ենք մեր քաղաքը։